Արտավոսկի երկրում բազմաբնակարան հին շենք է, երկրորդ հարկում ենք, այսինքն բողոքը եկել է այս պատի հետևի տակի հարևանից, եղել է դեպք տարիներ առաջ, որ ստեղից այնտեղ ջրվել է, ու տենց հիշողությունով տակի հարևանը, այսինքն մեր անմիջական տակի հարևանը չէ, կողքի մուտքի ներքևի հարևանը, կարծում եմ, որ ստեղից է, եկել եմ ուսումնասիրություններս անում եմ, պատվիրատուն ինքն էլ հետազոտությունները արել, իր կասկածները կոյուղու վրա եղել, դրա համար կոյուղին անջատել եմ, կոյուղին տեսա դիտարկում եմ, մի քիչ խցանված է, տես շատ լավ չի երևում, ստեղ քար են ֆիքսում, այսինքն այս հանգույցում քար կա, բայց դա չի կարա արտոսկի պատճառ լինի։ Միկրոսկոպով ուսումնասիրություններ եմ արել, լիսավորիկի անհերմետիկություն է ֆիքսում, հեսա այստեղից ջրենք, տակի հարևանի տունը, տեսնենք ինչ է կատարվում։ Սա անմիջական ներքևի տունն է, այսպես արտահայտված, հեսա ջերմությունները ֆիքսեմ, գնանք հայլային այս պատի հետևի տունը, որտեղ ավելի շատ է հոսում, ըստ այդ հարևանի ասածին։ Սա արդեն մյուս բաղնիքն է, այս պահին այս է վիճակը, հեսա ելնենք արդեն այնտեղ ջրերը ապահովենք, որ հասկանանք հոսքը այդ կողմից է, թե ոչ։ Վերևից հոսքերը ապահովելով, այստեղ ջերմության անկում ունեմ, կողքի տանը նույնպես։ Դե ինչ, արտահոսքը ակտիվացրեցիք, այնտեղ գտել ենք խնդիր։